Պրեմիերաները շարունակվում են մեր մայրաքաղաքում սիրելի հեռուստադիտողներ, որոնց մասին սիրով միշտ խոսում ենք։ Հունիսի 15-ին թատրոն տանիքում բացօթյա ներկայացման պրեմիերա է Անտոնիոս և Կլեոպատրա Շեքսպիրյան գլուխգործոցը Սամսոն Մովսիսյանի բացառիկ բեմադրությամբ և տանիքի մոգական էներգետիկայով պարուրված։ Հիմա կլսենք հյուրերին, հուսանք իրենք կմեկնաբանեն ինչ մոգական էներգիա է և ինչու գլուխգործոց։ Մեր հյուրերն են մեր շատ լավ ընկերները, դերասաններ Հայկ Սարգսյանը և Հայկ Աֆրիկյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Հրաշալի։ Ինչով է պայմանավորված, որ դուք հրաշալի եք, պրեմիերա ունենք դրա համար։ Պարտադիր, նաև դրանով, բացի դրանից փորձերը շատ հետաքրքիր են անցնում։ Հայկը կվկայի այնքան հետաքրքիր, որ երեք տրավմա ստացանք, քթի և դեմքի։ Չէ, այտենց վախեցած պետ չի, ուղղակի արագության մեջ չնկատելով ապակին, այդպես… Ապակին անգամ։ Այո, անգամ ապակին, բայց այո, լավ տրամադրությունը կախված է լավ պրեմիերա ունենալու հետ, շուտով։ Կարծում եմ, որ նաև լավ սաստավից է կախված, լավ պրեմիերան, մենք ունենք այդ սաստավը, սկսած մեր ռեժիսորից, ղեկավարությունից, դերասանական կազմից։ Դե եկի խանումներով ասենք, հա։ Դերասանները, Հայկ Սարգսյան, որ կերտում է հրաշալի կերպով, խեղկատակի կերպարը։ Անտոնիոսը, հենց Անտոնիոսի դերում Հայկ Աֆրիկյանն է, Կլեոպատրայի դերում Արևն է Հակոբյան, Պարոնյան թատրոնի դերասանուհի։ Եվ էլի շատ-շատ տաղանդավոր հետաքրքիր դերասաններ երիտասարդ։ Կանի դերասան կա ներկայացման մեջ։ 12-ն են։ 12, հա։ Բավականին մասշտաբային ներկայացում է։ Տանիքում հնարավոր է այնպես մասշտաբային ներկայացում բեմադրել։ Անպայման, որովհետև տանիքը, տեսեք, ինքը իր տեսակով արդեն իսկ տարբերվում է թատրոնի բուն, հա, բուն թատրոնային գաղափարից, որտեղ որ իր ներկայացումները երբ որ լինում են, նախ բացօթյային լինում և հենց դրանով արդեն իսկ տարբերվում է, մի փոքր այլ մոտեցմամբ հետաքրքիր կարելի ասել նորամուծություն Հայաստանում, համենայն դեպս դասական թատրոններից իր հետ տեսակով տարբերվում է շատ։ Ինչքան ատևում ներկայացման տևողությունը։ Մոտավորապես 1 ժամ 10-15 րոպե։ Ինչու է պայմանավորված հենց այս գործի ընտրությունը։ Կարծում եմ տանիքում դեռ Շեքսպիր չունենալու խնդիրը հուզել է թե տնօրինությանը և թե Սամսոնին, կարծում եմ, որը փորձում է այնտեղ ներկայացումներ անելու, դե իսկ Շեքսպիրին չանրադառնալ, կարծում եմ, չի կարելի, երբեմն պետք է, հատկապես երբ հարթակը, կարող ենք ասել, համեմատաբար նոր է և երբեք չեն անդրադարձել Շեքսպիրի դրամատուրգիային, սա շատ լավ ժամանակ է և շատ լավ պիեսի ընտրություն, կարծում եմ։ Հետաքրքիր է, որպես կանոն ընդունված է անընդհատ ասել, որ ամեն ռեժիսոր Շեքսպիրին չի անդրադառնում, դերասանները միշտ ունեն տենց զգուշություն ու մտավախություն Շեքսպիր խաղալիս, հա, ոչ Շեքսպիրի ստեղծագործությունները կա՞ այդ մտավախությունը ձեզ մոտ որպես դերասաններ կամ ռեժիսոր։ Կարծում եմ, որ ցանկացած դերասան և ռեժիսոր պետք է նաև Շեքսպիրին պատրաստ լինի, դե իհարկե մտավախություն ցանկացած դեպքում կա, ցանկացած ներկայացման համար մտավախություն դերասանը միշտ պետք է ունենա։ Շեքսպիրի դեպքում անավանդ, բայց չենք կարծում, որ այդ խնդիրը կա, քանի որ նաև ունենք մենք հրաշալի ռեժիսոր Սամսոն Մովսեսյան, ու ամենայն դեպս նման խնդրի չենք բախվել, այսինքն չենք մտածել, որ վայ շատ բան, իհարկե մտավախությունը եղել է, ու նորմալ է որ։ Դե ստվում է հալը չեք որոշել Մակբեթին հարադարնալ, որ հարադարնակ հետոն, որ կտեսնեք մտավախությունները որտեղից են գալի, մի տեսակ բան է, չէ, ինչ-որ հետաքրքիր պատմություն ունի այդ Մակբեթի բեմադրելը առհասարակ դերասանների հոգեկան վիճակը հետո։ Մոգական բանկա իրա մեջ, հա։ Դե ինչ նոր լուծումներ է տրվել ներկայացումը, կարող է ինչ-որ առանձնահատկություն ունի, որի մասին պետք է նշել։ Այո, կարծում եմ կա այդպիսի առանձնահատկություն, ես կարող եմ առանձնացնել հենց այն, որ դեկոր պրակտիկորեն չկա հարթակի վրա, որտեղ խաղալու ենք, կա ընդամենը մի գահ և պրոյեկցիայով հետաքրքիր հավաքված այդպես պատկերներ են հետևի մասում։ Այսինքն կարող ենք ասել, որ մենք խաղում ենք հենց շատ թատերային Շեքսպիր, կարող եմ նույնիսկ ասել, որ
ֆորմատով շատ նման է հենց Շեքսպիրի գլոբ թատրոնի ֆորմատին, այսինքն դեկորներ առանձնապես չկան, բացօթյա մաքուր օթի, կայծակի, անձրևի, նույնիսկ պիտի մենք պատրաստ լինենք։ Վախեր չունենք անձրևի հետ կապված։ Չէ, ունեցել ենք պրակտիկայում փորձեր անձրևային, այնպես որ կարծում եմ դերասանները չունեն, իսկ հանդիսատեսը։ Հանդիսատեսն էլ կարծում եմ կոփվել է արդեն տանիկում, որովհետև շատ դեպքեր են եղել, երբ մեր ընկերները խաղալիս արդեն ներկայացման ժամանակ եկել է էլ կարկուտ էլ անձրև։ Հանդիսատեսը համբերատար սպասել է, այնտեղ փոքրիկ տարածք կա, ավելի փակ, իրենք այդտեղ հավաքվել են, մինչև վերջ համբերատար նայել են և գնացել։ Այսքան դուք շարունակել եք խաղալ, դերասանները շարունակել են խաղալ։ Դե իմ կարծիքով, որ գալիս են արդեն թատրոն, Հայկ, ինչի՞ս այդքան ցածր խոսում։ Մեր հեռուստադիտողը ընդհանրապես քեզ չի լսում, ինձ ասում են։ Հա, հա, այսպես լավ է։ Այսպես լավ է։ Տեսեք, ամեն թատրոն ունի իր, հա, հանդիսատեսը, կարծում եմ, որ թատրոն տանիքումն էլ ունի իր հանդիսատեսի տեսակը, հա, բանակը, եւ այնտեղ գալուց արդեն մարդիկ ինչ-որ չափով նաեւ պատրաստ են, որ կարող է նաեւ անձրև գալ կամ կայծակ լինել։ Էլի գինու հյուրասիրություն կա։ Անպայման։ Լավ երաժշտություն, գինու հյուրասիրություն, գայթակղություն։ Ամենից գայթակղում են։ Շատ հաճախ չեմ եղել, բայց մի քանի ներկայացում նայել եմ, տեսել եմ, որ ինչ-որ սկզբունք է ձեզ համար գինին, այսինքն թատրոն տանը։ Ես լավ դրամատուրգիան սկիզբն եմ։ Ես երևի թե մարդկանցից եմ։ Որ դիմակային անձրևին եւ կայծակին։ Նաեւ մեր առավոտի շնորհիվ, որ ամենաշատ հրավիրված մարդկանցից եմ ես թատրոն տանիքում, ոչ մի անգամ չեմ եղել, օրինակ ուզում եմ հասկանամ, քանի որ 15-ին ես աշխատանքի եմ երեկոյան, ուզում եմ հասկանամ, էլ եք խաղալու թե չէ։ Անպայման, ամսի 21-ին, 15-ին, 22, 24, 28, 26, կարծում 24-ին։ Մի խոսքով մենք ունենք 5 ներկայացում միայն հունիս ամսին, կարծում հուլիսին էլ կունենանք բավական շատ դրված, քանի որ պրեմիերա է, իրան մենք շատ կխաղանք, կարծում եմ հենց այս ամռանը։ Քանի հանդիսատես է լինում ամեն անգամ մոտավոր 100-ի մոտ։ 100-ը մի քիչ ավել երևի, 110։ Միշտ կա։ Միշտ կա։ Անպայման։ Հանդիսատեսի խնդիր չկա։ Չէ, այդպիսի խնդիր չկա։ Հետաքրքիր է, այսքան շատ պրեմիերաներ տարբեր թատրոնների պրեմիերաներին անդրադառնում եք, բոլորն ասում են, որ հանդիսատեսի պակաս չունեն։ Ինձ թվում է կամ նայողներն են ներկայացում գնացողներն են շատացել։ Դա շատ լավ է, ի դեպ, որ մեր հասարակությունը սկսել է թատրոն հաճախել։ Դա շատ լավ բան է։ Ինչ նոր մտքեր կան հիմա Շեքսպիրից հետո, ավելի համարձակ ինչ եք ուզում անել։ Համարձակությունները չի ներում անգամ ասեն, նայ Անուշիկ։ Իրականում այս տարի թատրոն տանիքում այսպես Շեքսպիրյան տարի է, կարող ենք ասել, որովհետև հիմա շատ փակագծեր չեմ ուզում բացել, բայց կա եւս մի հայտնի եւ սիրված կարողա Մակբեթի մասին ախոսքը։ Ոչ, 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 չէ, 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 Մակբեթը չի, անսանց գնոց սանձահարումն է, բայց դա դեռ փորձերը նոր են սկսվել եւ դեռ շարունակվելու են, ինձ թվում է երկար, այնպես որ այս տարի Շեքսպիրյան տարի է մեզ մոտ լինելու։ Բուրը ինքը այս ներկայացումը ինքը խաղացանկային է։ Այո։ Կգնաս ես անգամ վերջապես։ Անպայման պետք է գնալ գինին փորձել, անձրևը վայելել, ընկերների խաղը տեսնել, հետո ընկերների հետ որևիցե միտեղ գնալ եւ ներկայացումը քննարկել, չէ՞ Հայկ։ Դա անպայման։ Այդ անբաժան մաս է կազմում, անպայման ներկայացումից հետո բոլորս մեր պարտքն ենք համարում կարծիքներ հայտնել ներկայացման մասին, ինչ ներ լավ, ինչ ներ վատ, դուք եք այդպես անում։ Դա ինձ թվում է, եթե չլինի, առողջ չի լինի ինչ-որ մի բան, դա նորմալ է, որ անպայման քննարկում լինում է, գոնե այն առումը, որ ինչներ թերի, ինչներ պակաս, ինչը պիտի լրացվի, թեկուզ խաղի մեջ կամ ինչ-որ մի բան ավելացվի, այս դումա նորմալ է։ Ինչի ես չէի խաղում, օրինակ ասենք այն մյուսներ խաղում։ Չէ, չէ, պարտոս այդ խնդիրները չունենք։ Սովորաբար երբ ընդունվում է որևէ թեմա, չգիտեմ, դերասան, ռեժիսոր, եթե արդեն ունենում քննարկվելու, հա, կամ որևէ ստեղծագործություն, որպես կանոն փորձում եք ավելի շատ շեշտը դնել նրա վրա, թե ինչ է կատարվում օրինակ մեր երկրում, եւ փորձել ձեր ասելիքը ուղղել հենց այդ իրադարձությունների։ Բնականաբար։
բնականաբար։ Օրինակ տեսեք, հա, ես հենց իմ կերպարի վրա կարող եմ օրինակ բերել Հայկը ԿՎԿ-ի, այս կերպարը չկար ի սկզբանե։ Այսինքն Շեքսպիրը խեղկատակին գրել էր ամենավերջում, երբ նա ուղակի բերում է Բոթը, որ բոլորը մեռան, կործանվեց երկու մեծ տերություն եւ այլն։ Բայց Մովսիսյան Սամսոնի հետ մենք երբ քննարկում էինք, մենք որոշեցինք այսպեսի հետաքրքիր կերպար ստանալ, որը ամեն ինչին հետևում է կողքից եւ ունի իր մեկնաբանությունը։ Այսինքն սա նույնպես ինչ որ ասելիք է, որ կարելի ասել այս խեղկատակը հասարակության հենց մի մասն է, որը ուղղակի լուր հետևում է, շատ դեպքերում փորձում է ինչ որ բանով օգնել, բայց չի ստացվում եւ ինքը ունի իր այսպես տրագեդիան նրա հետ կապված։ Ինչու չի ստացվում։ Երբեք նրան չեն լսում։ Գուցե լսում են, բայց անում են այնպես, ինչպես ուզում են, որովհետև նույն կարող ենք ասել Անտոնիոսը կամ Կլեոպատրան, իրենք այնքան տարված էին իրենց զգացմունքներով եւ նաեւ նրանով, որ իրենք տիրակալներ են, որ այսպես շատ պրիմիտիվ տեղերում չէին տեսնում այն սխալները, որ կարող էր կործանել ամբողջ երկիրը եւ Պաստորեն պարզում են, որ միշտ դետալները կարեւոր են իհարկե մնացած ամեն ինչից։ Այդ առավոտյան մեր թեման էր, որ շատ փոքրիկ իրողություններ մեր իրականության մեջ, որոնք մենք դետալ ենք համարում, եկավ հասավ նրան, որ իրենք կարողացան շրջադարձային լինել եւ տանել դեպի անդուն։ Կամ դետալ ենք համարում, կամ անգամ չենք էլ նկատում իր կարևորությունը։ Եվ երկար ժամանակ չենք նկատելու եւ ուշադրություն չենք դարձրել ու շատերը համարել են դետալ, չնայած որ ասում է ռեժիսորը դետալներից է կառուցում մի ամբողջ ներկայացում։ Եթե տեսնում եմ, բայց քանի որ դուք շատ քչախոս արտիստներ դուրս եկաք։ Ուղղակի չենք արտնացել դեռնով։ Հա, դու բավո ժամը 9-ին ձեզ կանչեին քյուր, ինչ կասեիք։ Մենք ամեն դեպքում ձեզ մաղթում ենք հաջող պրեմիերա։ Այո, հաջող պրեմիերա։ Թող որ այդ անհանգստություններն ու զգացողությունները, որոնք հատու են շատ պրեմիերաներին, մնան, որովհետև դրանք օգնում են միշտ ավելի լավ խաղալու։ Այն որ սրտիդ աշխատանքը արել գանում արդեն առաջի քայլը, որ բեմ պետք է դուրս գաս կամ առաջին ֆրազը, որ պետք է ասես, դա գնում ես այն աշխարհ, այն աշխարհից հետ ես գալիս, որպեսզի ասես։ Այն աշխարհից էլ ես ինֆորմացիա։ Եվ ընդամենը 5 վարկյան հետո մոռանում ես այն աշխարհի մասին, որովհետև առասարակ մոռանում ես ինչ է կատարվում քո շուրջ, որովհետև բեմն էլ կարողանում է ինչ որ արմով էլ քեզ բերել են մոգական իրողություն, ինչպես այստեղ գրել էին, հա, մոգական թատրոն տանիքի մոգական ուժի։ Առասարակ ես կարծում եմ սա յուրաքանչյուր մի քիչ բարձր հարթակին է բնորոշ, որտեղ դու հայտնվում ես ինչ որ բան անելու համար, քեզ տրվում է ինչ որ անհասկանալի դաշտ, որտեղ ամբողջ աշխարհը որ քանդվի էլ չես նկատում, որովհետև դու անում ես կոնկրետ քո գործը։ Թող որ ունենաք շատ հանդիսատես, շատ պրեմիերաներ, ես էլ 5 անգամ խաղացեք այս ամիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար նաև։ Հունիսի 15-ից պրեմիերան մեկնարկում է սիրելի հեռուստադիտողներ, եթե չեք եղել թատրոն տանիքում, չեք մնացել Կարկուտի տակ գինու բաժակը ձեռքին, արտիստների հետ միասին ու դեզ առաջարկում ենք չթողնել այդ տեսակ հնարավորությունը։ Բոլոր էքստրեմիստի արդեն։ Այո, բացառիկ 3-ը, հատկապես որ այս ամիս ձեզ մի 5 անգամ կտրվի այդպիսի հնարավորություն։ Բայց Կարկուտը պարտադիր պայման չի, այնպես որ գնացեք, ներկայացումը նայեք, վախկոտներ կան։ Բայց որ լինի, առանձնապես վնաս չեն։